Արցախում են մեր սրբությունները։ Այս զավթիչները հանձնեցին Արցախապատկան տարածքները եւ մեր սրբությունները։ Հազարամյակների հադրութը հանձնեցին Թշնամուն։ Շուշին մեր Ղազանչեցոց գեղեցկուհի վանքը, մեր սրբությունը հանձնեցին Թշնամուն, որ այսօր դառնա մզկիթ։ Դադի վանքը հանձնեցին Թշնամուն, եւ ի՞նչ եք կարծում։ Այս զավթիչները չեն հանձնելու ձեր մանուկներին Թշնամուն, չեն հանձնելու Էջմիածինը Թշնամուն։ Մենք ունենք եւս հրճակագիր։ Դեռ շուրջ 100 տարի առաջ, 1918 թվականին, մեր նախնիները, մեր քաղաքական այրերը ստիպված եւ լուծարվում էր Անդրկովկասան այդ տերց, չգիտեմ, միավոր հանրապետությունը։